Խնդրեմ, կապարակնքված չի։ Տեսեք, այստեղ պետք է կապարակնիք լինի ու մի շարք ընտրատեղամասեր կան, որտեղ կապարակնքված չեն։ Իսկ չէ կապարակնքումը բնականաբար ընթացքում մի րոպե անուշադրությամբ այն մի հանձնաժողովականը տեսեք ավելի օպտիմալ գտնվեց ու ընդամենը տարավ տեսախցիկի հետևը տեղադրեց, որպեսզի խնդիր չունենա միջամտությունեն։ Հա, չեն կողմնորոշվել էլի ոնց խախտում անեն։ Սա մեր գործընկերուհու տեսանյութն է, էլի զինվորականին տեսեք ոնց են ուղղորդում, հերիք չի, զինվորականներին բերել են, այո, փոխարենը մի հատ էլ թույլ չի տալ, տեղադրում է քվեաթերթիկը։ Կրկին կապարակը, տեսեք, այստեղ քաղաքացին դուրս է գալիս, ակնհայտորեն պայուսակի մեջ երևում է քվեաթերթիկը, հետը դուրս բերելուց։ Այս իմ ֆայլն է, բացեմ այնուամենայնիվ տեսեք, էլի, սա մեր կազմած ֆայլն է, որտեղ, խնդրեմ, մեծացնեմ, տեսեք, 300,000, այսպես անեմ, ահա, հիմա տեսնում եք, մեկ հասցեի վրա, մեկ կոնկրետ հասցեի վրա հաշվառված անձանց քանակը 303, 216, 205, խնդրեմ։ Ու այսպես գնում է։ Հա, ամեն, տեսեք, կենտրոն, Գյումրի, համապետական, համապետական, այո, խնդրեմ։ Այսպես շարունակ։ Ես այս, եթե կարիք լինի, մեծ սիրով այստեղ նյութը կտրամադրեմ։ Սա էլի շատ տարածված տեսանյութ է։ Ահա, խնդրեմ։ Այս ես ձեզ տեղեկացրի թվեր ներկայացնենք, հա, անդադ իշխող ուժի ներկայացուցիչները վերջին օրերին շրջանառում են իրենց ձայների մասին։ Հիմա ընդամենը մոտ 900 տեղամաս ենք մշակել, Ուժեղ Հայաստան դաշինքի պարագայում այս սա մեր կորած ձայներն են, որոնք հետ ենք բերել։ Տողերում անհամապատասխանություն, արձանագրությունների հետ կապված անճշտություններ, թվերի սխալ մուտքեր, հիմա այս պահի դրությամբ այսքան ձայնը հետ ա վերադարձվել։ Բայց, օրինակ, սա քաղաքացիական պայմանագրի ձայներն ա, որ ավել էր գրվել, սա էլ ենք վերհանել։ Այդ որ ասում են, մեր հաշվարկի արդյունքում 3 ձայն ավելացված 4 ձայն, այսքան ձայն պետք է պակասի հիմա իրենց մոտից, վերահաշվարկների արդյունքում այսքան ձայն ավել է գրված եղել, հիմա փորձեմ։ Տեսեք, օրինակ պայմանական 717 ձայն ա, 0 պետք ա լիներ։ Պայմանական 384 ձայն ա, 19 ավել ա, 521 ձայն ա, 417 ավել ա եղել։ Այստեղ դիտավորություն կա ձեր կարծիքով։ Այո, որովհետև սա տեղամասերից եկած տվյալների հիմքով է շատ հաճախ լրացված։ Սա միայն քաղաքացիական պայմանագիրն է։ Իրենց ավել գրված քվեներն են։ Չէ, չէ, համապետական։ Ուղղակի մենք մոտ 900 տեղամասային կենտրոն ենք դեռ մշակել, էլի մշակման փուլում ա։ 2005-ից 900-ի արդյունքներով այս թվերը, որոնք հրապարակում են։ Տեսեք, այս տարվա ընտրությունների լրացուցիչ շատ մեծ մտահոգության տեղիք էր տալիս ծրարների որակը։ Հիմա տեսեք, մարդը քվեարկել ա, ու ծրարից ակնհայտ երևում ա, թե ում օգտին ա քվեարկել։ Սա ևս գաղտնիության իրավունքի խախտում ա ու շատ հաճախ կրկին մարդիկ թիրախավորվել են երրորդ համարի քվեաթերթիկի համար։ Այդ ում ես քվեարկել, առավել ևս երբ վստահված անձը կամ հանձնաժողովականը համայնքապետարանի աշխատակիցներ են եղել։ Խնդրեմ։ Զույգերով են քվեարկում։ Ուզում եմ տեղեկացնել մեր հայրենակիցներին, որ քվեախցիկում մեկ հոգուց ավել մարդ իրավունք չունի գտնվել, եթե մարդը ակնհայտ խնդիր չունի, օրինակ ձեռքը չի կոտրվել կամ կուրություն ու արձանագրություն չի կազմել։ Բազմաթիվ ընտրատեղամասերում այս զուտ թղթին տրված մնաց այս կարգավորումը։ Այստեղ մի շարք տեղեր կահավորման լուրջ խնդիրներ ունենք, որը ևս խախտում է։ Հա, բայց նույն ԿՊԱ-ականով բազմաթիվ դրվագներ ունենք տեսանկարահանած, միջամտություն։ Չէ, համարը գրել է, չի ֆիքսվել, կներեք։ հա, ու էլի կրկնաքվեարկությունների, սենց դրվագներ բազմաթիվ են, հարյուրավոր, որ մարդիկ գալիս են գյուղերում, երկուսով մտնում են, կամ այդ տենց քաղաքացին գալիս է ընտրելու, վստահված անձանցից կամ հանձնաժողովականներից մեկը մտնում է եւ ուղղորդում է։